դարձավ 115 տարեկան, անձնագրով 106 տարեկան է, բայց հիշում է, որ 1915 թվականի հայոց ցեղասպանությունից փրկվելիս դպրոցական է եղել 8-9 տարեկան. Մինչ Եփրաքսի տատիկին կխնդրենք պատմել, թե ինչպես է փրկվել և ինչ կպատմի մեզ գաղթի ճանապարից, որոշեցինք նախանակ ընկալ անել ծննդյան օրվա արթիվ։ Վիրուսի հնարավոր տարածումից տատիկին ձերս պահելու համար նախ ախտահանեցինք ձեռքերը, դիմակ հագցրինք, պարզվեց տեղյակ չի արտակարգ դրության մասին, տանը չեն ասել, որ չան հանգստանա, բայց որպեսի հասկանալի լիներ, թե տատն ինչ է խոսում, ստիպված հանեցինք դիմակը։ Մինչ Եփրաքսիա տատիկին կխնդրենք պատմել, թե ինչպես է փրկվել և ինչ կպատմի մեզ գաղթի ճանապարից, որոշեցինք նախ անակնկալ անել ծննդյան օրվա արթիվ։ Չունես երազանք։ Երազանք չէ։ Դե արի փչենք մոմերը։ Կենսախին տատիկը միշտ լավատես է, ուրախ ու շնորհակալ, երազանքներն էլ իրականացել են։ Տորթի մոմերը փչելիս այդպես էլ նոր երազանքի մասին չմտածեց, հետո ավելացրեց, որ գաղթի ճանապարհին կորցրած